Հեղինակային երգի կատարողները քաղաքային ֆոլկլորի ժանրում Կասկադի կես բարձունքից երգխոսում էին քաղաքի հետ։ Քաղաքապետարանը բացօթյա համերգի էր հրավիրել հեղինակ կատարողների ու բարդի սիրահարների։ Երևի մի օր հույզերիս գրկում ես ուշերս կթողնեմ քեզ, որ պահես թաքում։ Մեծ սիրով փոքրիկ պատմություններ, քաղաքի երկվող տեսարաններ, հիշողություններ, մտորում, մտածմունք, ողջ անկեղծությամբ տողատակով ու բառացի երևանյան բարդեր երևանյան ամառում։ Որովհետև մենք ավելի շատ ակումբներում ենք հավաքվում եւ որտեղ հնարավորությունը քիչ է լինում այս բոլորին հավաքել մեկտեղ, այս երկաթտեսակը քաղաքային ֆոլկլորի անբաժանելի մասն է։ Եվ կարծում եմ քաղաքապետարանի շնորհիվ այսօր այստեղ հավաքվել ենք, լավ կլինի, որ նմանատիպ ձեռնարկներ շատ լինեն, շատ գեղեցիկ տոն կդարձնեն ցես երեկոներով քաղաքի երևանցիների համար, կլինի տոն։ Համերգը շարունակվել է մինչ ուշգիշեր։ Ոման գալիս են անձրևի պարեն։ Ֆերուզյան գինին է պակասում լիակատար հաճիկ վայելելու համար երեկոյան, որովհետև հեղինական երաժշտության նեղմությունը եւ խորությունը եւ երեկոյի խորթավորությունը ամառային մի տեսակ շատ ներդաշնակ են։ Անձամբ ես մեծ հաճիկ եմ ստանում։ Բավականի ստեղծագործական է դրամատրությունը։ Իրոք շատ դրական էներգիա է տալիս, լավ լիցքեր ու որոշ չափով ոնց որ դեպի հին Երևան գնանք։ Այդ դրամատրությունն է հիմնականում։ Երևանի կենտրոնում շաբաթ եւ կիրակի օրերի երեկոները մշակութային են լինելու մինչ օգոստոսի վերջին օրը։ Երևանյան ամառը քաղաքապետարանի եռամսյա ծրագիրն է՝ մշակութային, ժամանցային, ինչպես նաեւ առողջապահական ենթածրագրերով։